Այսօրվա մեր Zoom-ը նվիրված է, այսպես ասած, այն մարդկանց, ովքեր որ ցանկանում են Faberlic ընկերությունում զբաղվել բիզնեսով, ման են գալիս, որ մարդ գրանցեն, բայց չգիտեն այդ մարդկանց որտեղից պետք է գրանցեն։ Գիտեք, մենք բոլորս ուզում ենք, որ շատ արագ ստրուկտուրա զարգացնենք, շատ մարդ գրանցենք, որովհետև Faberlic-ում գումարը գալիս է ապրանքաշրջանառությունից։ Ինչքան շատ մարդ գրանցենք, ինչքան շատ պատվերներ, բնականաբար այդքան շատ էլ գումար ենք ստանալու։ Սակայն ոչ միշտ է, որ մեզ հաջողվում է գտնել մարդկանց։ Նույնիսկ ես կարող եմ ասեմ, լինի մա, որ մի օրվա մեջ կարող է մի 10 հոգի մարդ գրանցենք, կարար ամիսներ շարունակ մենք մի հոգի էլ չկարողանանք գրանցենք։ Ինչի է, որ այդպես է լինում, կամ ո՞նց է լինում, որ մեկի մոտ գրանցումները շատ հեշտ է ստացվում, մյուսի մոտ չի ստացվում, մեկը շատ արագ կարողանում է ստատուս բացել, մյուսը չի կարողանում ստատուս բացել։ Այնպես չի, որ ինչ որ մեկի բախտը բերում է ուղակի, այդ պահին իրան լիքը մարդ ցանկություն է հայտնում գրանցվի իր ստրուկտուրան։ Դա ընդհանրապես սիստեմատիկ աշխատանքի արդյունք է։ Ես միշտ ասել եմ, եթե դուք ուզում եք որևիցե մի արդյունքի հասնեք, երեխեք ջան, ձեր գործողությունը պետք է լինի սիստեմատիկ, ստաբիլ։ Այսինքն, կապ չունի, որ ես այսօր Faberlic-ով կարող եմ օրական 6 ժամ զբաղվեմ։ Կապ չունի, որ ինչ որ մեկը կարող է 1 ժամ տրամադրեք։ Կարևոր է, որ մենք այն գործողությունը, որը որ կատարում ենք, կատարենք սիստեմատիկ։ Ունեմ խմբում կոնսուլտանտներ, ում հետ խոսելուց հարցնում եմ, ասեմ, դու օնլայն քանի նամակ ես ուղարկում։ Նրանք պատասխանում են, գիտես, մի 10 հատ նամակ եմ ուղարկել։ Երբ 3 օր առաջ։ Դա արդյունք չի տալու, բայց եթե դուք փորձեք ամեն օր նույն ժամին ուղարկեք որոշակի թվով հաղորդագրություններ, երեխեք ջան, մի քանի օր հետո դուք ձեր աշխատանքի արդյունքը տեսնելու եք, ու դուք միանգամից նկատելու եք այդ փոփոխությունը։ 2 օրեր ինչ ես սկսել էի ստաբիլ աշխատել, ես այսօր արդեն ունեմ 2 գրանցում՝ Գայանեն ու Անին։ Նրանք ոչ որ թե չեն միացել այս պահին Zoom-ին, բայց հաջորդ Zoom-երին անպայման կմիանան։ 2 հոգի։ Իսկ ցույց է լավ ցուցանիշ է, չէ՞, երեխեք ջան, երբ որ օրական դու 2 հոգի մարդ կարողանաս գրանցես։ Բայց ինչ եմ արել ես դրա համար եւ ինչ եմ ձեզ խորհուրդ տալիս անել։ Նախ եկեք հասկանանք, մենք նախորդ մեր զումերի ժամանակ սովորեցինք նպատակադրման տեխնոլոգիան։ Ինչի համար ենք մենք աշխատում։ Մենք աշխատում ենք, որպեսզի մեր արժեք դրած նպատակները կարողանանք իրագործել, կարողանանք ի կատարածել։ Ճիշտ է։ Եվ դրա համար պետք է հստակ մենք իմանանք, ինչ հա մեր արժեք դրած։ Ոչ թե աշխատենք իմիջայլոց, աշխատենք ենքանավոր։ Կստացվի մարդ գրանցելը, կստացվի կդառնամ Faberlic-ում տնորեն։ Չէ, մենք պետք է հստակ հասկանանք, մենք ուզում ենք Faberlic-ում դառնալ տնորեն, թե փորձում ենք։ Թե փորձում ենք մեր բախտը տեսնենք կլինի թե չէ։ Սա աշխատանք է, ոչ որ որ մանկավարժն է դպրոցում աշխատում, ոչ որ որ դեղագործն է դեղատանն աշխատում, սա եւս աշխատանք է։ Եվ սա ավելի բարդ աշխատանք է եւ ավելի եկամտաբեր աշխատանք է։ Ցանցային մարքեթինգում հաջողության հասնում են այն մարդիկ, ովքեր որ ունեն ուժեղ կամքի ուժեղ կամք, ովքեր որ ունեն հստակ նպատակներ։ Ցանցային մարքեթինգում աշխատողների սկզնական շրջանում շատ-շատ քարկոծումներ են լինում, ու մենակ այդ պահը կարողանում են հաղթահարել այն մարդիկ, ովքեր որ հստակ գիտեն, իրանք ինչ նպատակներ ունեն։ Ընկերներ ջան, նես չի, որ իմ կյանքում ամեն ինչ իդեալական է եղել ու հեշտ է դասավորվել։ Նույն կերպ ես երբ որ սկսել եմ զբաղվել ցանցային աշխատանքով, իմ հարազատները, իմ ծանոթները մտածում էին, որ ես ներգրավված եմ որևէ մի սեկտայի մեջ, որտեղ որ ինձ այնց բացի բոլորը գումար են վաստակում, ես աշխատում եմ մնացածի համար։ Մինչև որ կամաց-կամաց ինքս հասա արդյունքների, ու դրա մասին նրանք տեսան, շոշափեցին, զգացին, այսինքն դա փորձություն է, որը որ պետք է հաղթահարվի։ Մի շրջան դուք ուղղակի ձեր վրա պետք է աշխատեք եւ արագ զբաղվեք թիմ ստեղծելու ուղղությամբ։ Հիմա այսօրվա մեր թեման բիզնես գործընկերների հրավերքի վերաբերյալ է։ Ես ձեզ կսովորեցնեմ մի քանի տեխնոլոգիաներ, որոնց միջոցով դուք կարողանաք ձեր բիզնես հրավիրել մարդկանց։ Նախ, մենք պետք է հասկանանք, թե նորեկներին որտեղ պետք է փնտրել։ Գոյություն ունի սառը կոնտակտներ, գոյություն ունի տակ կոնտակտներ եւ գոյություն ունի մեծ համացանց։
պետք է հասկանանք նորեկին հրավիրելուց հետո ինչ գործողություն է պետք անել եւ կսովորենք այսօրվա մեր Zoom-ի ընթացքում հեռախոսազանգերի տեխնոլոգիայով աշխատելու տարբերակներին։ Լավ։ Երեխեք ջան, եկեք հասկանանք, մենք գումար ինչի հաշվին ենք ստանում։ Faber-ի լիդերները գումար վաստակում են, երբ որ հրավիրում են մարդկանց ու այդ մարդիկ սկսում են ակտիվ գործնություն ծավալել։ Ինչքան էլ որ մենք նախնական հրավերքի ժամանակ բիզնեսը ներկայացնենք ու հրավիրենք մարդկանց, ասենք, եկեք, համեցեք, դուք էստեղ շատ փող եք ստանալու, եկեք միանգամից բիզնեսով զբաղվեք, ամեն առաջին հերթին մարդը ձեզ մոտ գալիս է որպես կլիենտ։ Եթե ինքը product-ից չօգտվեց, եթե ինքը իր սեփական գնումները չկատարեց ընկերությունից, այդ մարդը կյանքում չի դառնա business partner։ Դուք սկզնական շրջանում մարդուն հրավիրում եք որպես գնորդ։ Մարդը գալիս է սեփական կարիքների գնումները կատարելու համար։ Ինքը լինում է նորեկ, հետո դառնում է գնորդ, հետո նոր ձեզ համար ինքը դառնում է գործընկեր։ Նախնական ինքը պետք է իր գնումներից սկսի հաճույք ստանալ, ինքը պետք է գնումները կատարի եւ կարողանա այն ինչ որ ինքը ընտրում է կարողանա գովազդել եւ կարողանա այդ շրջանակներում բերի եւ հրավիրի մարդկանց։ Լավ։ Ցանցային աշխատանքի երեխեք ջան, հիմնական նպատակը դա ստեղծել թիմ, որի արդյունքում են դուք ստանալու եք գումար։ Դուք պետք է նախնական հասկանաք ձեր թիմի պոտենցիալը, հնարավորություններն ինչքան է։ Որոշեք եւ ձեր համար պատկերացում կազմեք։ Մեկը կարող է ուզումա լիդեր դառնա, մյուսը կարող է ուզումա փող տնորեն դառնա, այն մյուսը կարող է ուզումա դառնա ոսկյա տնորեն։ Նախ ձեզանից յուրաքանչյուրը պետք է հասկանա եկամտի ինչ աղբյուրը իրան անհրաժեշտ ու սկսի կազմակերպել իր աշխատաժամանակը ըստ այդ հաշվարկի։ Ու պետք է սկսել ունենալ առանձին մի հատ գրանցամատյան, որտեղ որ պետք է նշումներ կատարեք, թե ձեր կոնկրետ աշխատանքը պետք է գրի առնեք։ Երեխեք ջան, գիտեք, եթե ձեր օրվա գրաֆիկը դուք նախապես պլանավորում եք, ձեզից ոչ մեկ չի ունենալու խնդիր ինչ որ մի բան չհասցնելու հետ կապված։ Որովհետև եթե դու ունես նպատակ, դու կարող ես առավոտյան 1 ժամ շուտ արթնանալ, երեկոյան 1 ժամ ուշ քնել, գրաֆիկը տենպես կազմակերպես, որ ամեն ինչ կարողանաս հասցնել։ Եթե դու գիտես, որ առավոտյան արթնանում ես ու արագ պետք է նախաճաշի հարցը լուծես, հետո տները հավաքես, հետո զբաղվես ռեկրուտինգով, հետո հոգաս ճաշի հարց, հետո գնաս դպրոցից երեխաներին բերես, հացավոր ես, տեղավոր ես, նորից ռեկրուտինգով զբաղվես մի ժամ, հետո ընթրիքի հարցը լուծես ու երեկոյա դու ունես անսահմանափակ ժամանակ զբաղվելու ռեկրուտինգով, քո օրը արդեն պլանավորած է գնում ու դու խնդիր չունես այս կամ այն բանը չհասցնելու, բայց եթե դու չգիտես դու ինչ պիտի անես, արտանում ես, լույսը բացվել է, սպասի մի հատ տենամ ինչ կարամ անեմ, կարինի մի հատ մտնեմ Facebook, մտնում եմ Facebook ու գնաց ժամերով Facebook-ում նայում ես լենտան, քաղաքականությունից բռնած, online shopper-ից վերջացրած, հարցում ես մարդուս, ես քանի ժամ ես անցկացնում online, դե օրական մի 3 ժամ ած եմ կացնում, ասում եմ ի՞նչ ես անում online-ում, դե նայում եմ, սրան եմ հետևում, նրան եմ հետևում, ու ի՞նչ է պարզվում, պարզվում է, որ այդ մարդը ինքը ամեն ինչի տեղյակը, գիտի որ խանութում են ոսկի ծախում, որ շոպն է այժմ շոր ծախում, ով ինչ Instagram-ի բլոգ ավարում, ի՞նչ հար, ինքը լենտան անդամները վերև ներքև արել, բայց ինքը ռեկրուտինգով չի զբաղվում, ոթ ասում է իմ մոտ online-ը չի ստացվում, դες դրաստի приехали, որտեղից պետք է ստացվի, եթե դու ընդամենը ասկի երկու նամակ չես ուղարկել։ Դուք պետք է հասցնեք ձեր edge-ը այն մակարդակին, որ edge-ը սկսի ձեր համար աշխատել, բայց սկզբնական շրջանում, երեխեք ջան, դուք դեռ պետք է որ կոնկրետ աշխատանք այդ edge-ի վրա տանեք։ Եվ երեխեք ջան, գոյություն ունի ստատիստիկա, մեծ ստատիստիկա, որ ուզենք չուզենք, մենք այդ ստատիստիկայի հետ պետք է նստենք հաշվի։ Մենք շատ մարդկանց ենք առաջարկում, կամ որ ամենաաբսուրդ բանն է, պտտվում ենք, երկու հոգու առաջարկում ենք, երկուսը մեզ մերժում են։ Всё, диагноз տալիս ենք։ Սոխ գրանցված են Faber-ликом։ Էլ մարդ չկա, որ մենք գրանցենք, բայց մենք երկու հոգու ենք առաջարկել։ Մենք երկու հոգու կողմից ստացել ենք մերժում։ Մենք մնացած 2,999,998 հոգու անունից մենք դիագնոզը տվել ենք։ Սոխ գրանցված են Faber-ликом։ Այստեղ կա ստատիստիկա։ Մեր առաջարկած 100 հոգու 20%-ը ցանկությունը ունենում համագործակցել մեզ հետ։ Դա 20 հոգին է։ 20 հոգու 20%-ը, ահա, մեր առաջարկը ընդունում է։ Դա 4 հոգին է։
4 հոգին դառնում է ձեր մոտ գնորդ։ 4-ից 1-ը 20% դառնում է բիզնես գործընկեր։ Այսինքն 100-ից 1-ն է, որ դառնում է բիզնես գործընկեր։ Ու քանի դեռ դուք 100 առաջարկ չեք հղել, այսինքն 100 ոչ չեք ստացել, դուք չեք կարա մտածեք, որ ձեզ մոտ բիզնեսը չի ստացվում։ Ոնց անենք դա։ Դուք ընդհանրապես պետք է ունենաք բլոկնոթ, որտեղ որ օրական կատարեք նշումներ։ Դուք առաջարկում եք Աննային, Աննան ձեզ մերժում է, նշում եք ոչ։ Հաջորդն առաջարկում եք Կարինեին, Կարինեն ձեզ մերժում է, գրում եք, ու միչև որ օրվա մեջ դուք ունենաք 100 հատ ոչ, դուք կնկատեք որքան այո ունեք դուք, ու դուք 3 ամիս հետո ֆիրմայում կլինեք տնօրեն։ Սա հոգեբանական հնարք է, որը որ շատ տնօրեններ օգտագործել են եւ ստացել են հաջողություն, ունեցել են հաջողություն։ Դուք էլ օգտվեք այս հնարքից, վստահ եմ, որ շատերին մոտ կստացվի։ Ոչ թե օրական ընդամենը 10 հատ նամակ գրեք, որը որ կարող է ձեզ ինչ-որ մեկը չպատասխանի, այլ հասեք նրան, որ դուք օրական 100 ոչի պատասխան ունենաք, եւ դուք չեք էլ կարող նկատել, թե որքան դրական պատասխաններ ա լինում այս ընթացքում։ Մենք ունենք 3 փուլանի պրոյեկտ, համաձայն որի առաջին փուլում դուք հասնում եք 9%-ի, երկրորդ փուլում դուք հասնում եք 15%-ի, դուք փոխտնօրեն եք դառնում, փոխտնօրենները ստանում են միջինը 150 000 դրամ աշխատավարձ, եւ երրորդ փուլը, որի ժամանակ դուք դառնում եք տնօրեն եւ ձեր եկամուտը լինում է 370 000 դրամ աշխատավարձ։ Կայս էլ է ստատիստիկայով պայմանավորված։ Երեխեք ջան, առաջին փուլի ժամանակ ձեր թիմում երբ որ լինում է ակտիվ գնորդներ 20-ից 30 հոգի մարդ, դուք արդեն ֆիրմայում լինում եք լիդեր։ Երկրորդ փուլում լինում է 60-ից 70 հոգի մարդ, դուք արդեն փոխտնօրեն եք։ Եվ երրորդ փուլում, երբ որ 120-ից 130 հոգի մարդ է լինում, դուք արդեն տնօրենի ստատուսում եք լինում։ Ելեմ կրկնում, սրա համար միակ ճիշտ ճանապարհը ընդամենը, որ դուք գրագետ պլանավորեք ձեր աշխատաժամանակը։ Դուք դնում եք ձեր առաջ նպատակ, որ առանց գրանցման օրը չամփոփեք եւ աշխատում եք առավոտվանից, որ ունենաք գրանցում։ Ոչ թե առավոտն արտանանք, լավ, մի հատ գնամ հարևանուհուս հետ սուրճ խմեմ, մի հատ գնամ ես մի շոպինգին, մի հատ այնտեղ գնամ, ժամը 3-ը 8-ին որոշեք, որ վերջ, ես պետք է արդեն ունեմ գրանցում։ Ոչ, դուք առավոտյան պետք է արդեն աշխատանք տանեք, որ երեկոյան այդ գրանցումը լինի։ Հասարակ բան, նույնիսկ հունցքը, չէ՞, մարդ կա աշուննա ցանում, մարդ կա գարուննա ցանում, որ աշունը հավաքի, աշնան ցանք գարնան են հավաքում։ Միանգամից չի լինում այդ ամենի, չէ՞, նույնը նաև մեր աշխատանքն է, որ միանգամից չի լինում։ Դամենը պետք է մենք առավոտյան կատարենք աշխատանք, որպեսզի երեկոյան ունենանք պատուղներ։ Ուրեմն, ձեզ խորհուրդ եմ տալիս ունենալ բլոկնոթներ եւ այդ թակարդը։ Եվ այդ բլոկնոթերի մեջ դուք կատարեք նշումներ։ Ինչ նշումներ, նախ ամենաառաջինը, երբեք ոչ մեկին չենք բացառում։ Մենք իրավունք չունենք որոշելու մեր դիմացի հարևանը կկարողանա զբաղվել ցանցային բիզնեսով, թե ոչ։ Մենք իրավունք չունենք որոշելու մեր քույրը կկարողանա զբաղվել, թե ոչ։ Մենք մեր բլոկնոթի մեջ առանձնացնում ենք մեզ ծանոթ բոլոր մարդկանց անունները եւ իրենց հեռախոսը համարները եւ սկսում ենք հերթով այդ մարդկանց առաջարկել։ Ներկայացնենք թեկուզ մեր նորեկի ակցիան։ Ես վիդեո եմ ուղարկել խումբ, ուզում եմ իմանամ, խնդրում եմ միկրոֆոնները միացրեք եւ գրեք։ Նայել եք վիդեոն, նորեկը որքան եկամուտ ունի, ֆաբրիկ ընկերությունից համար կատալոգ ընկերներ։ Ո՞վ է նայել վիդեոն։ Ահա, նայել են Ջան ջան։ Նայել են։ Հելո, Վանայել։ Բոլ վիդեոները ջան, ես նաև արդեն գցել եմ ինձ Facebook-ի էջը։ Շատ լավ, ապրեստաց ջան։ Ես ծրտեցի որ վիդեո։ Նորեկը որքանի եկամուտ ունի այս կատալոգում, Մայդի ջան։ Հա, յանա ել են, ես ինձ էլ ունի։ Որքանի եկամուտ ունի նորեկը։ 8000 900 դրամ։ Չէ։ Ով է հարցին ճիշտ պատասխանի, ստանալու է կողմից նվեր։ Նորեկը որքանի եկամուտ ունի 8000 դրամ։
Երեխեք, փաստորեն դուք խմբում տեղադրած վիդեոները ուղղակի բացում եք։ Նստի բանա, անում, մի հատ նստի։ Օհ, հաճույք։ Ուրեմն եկեք սենց պայմանավորվենք։ Խումբը ստեղծված է նրա համար, որպեսզի ես ինֆորմացիան տեղադրեմ, բոլոր իրազեկված լինեք ամեն ինչից։ Հաճախ լինում է, երբ որ ես կարևոր նյութ եմ տեղադրում եւ զգում եմ, որ մարդիկ ուղակի բաց է փակել են։ Երեխեք ջան, նախ զումերը եւ խմբի ինֆորմացիան, որը որ դրա համար։ Ան ջան, 19-ի հետ միասին կներես 11000 համարը։ Ոչ, նվերի հետ միասին։ Ոչ։ Երբ որ ես խմբում բան եմ տեղադրում, դա եկեք ճիշտը խոսանք։ Հայ երեխեք ջան, դա իմ համար չեմ տեղադրում, որտեւ ես դա արդեն գիտեմ։ Լավից վատից ես իմ եկամուտն արդեն ունեմ ֆիրմայում։ Եթե ես հիմա ոչ մի բան էլ չանեմ, երեխեք ջան, իմ եկամուտը գալու է արդեն։ Իմ ստաբիլ եկամուտը լինելու է։ Երբ որ ես աշխատանք եմ տանում, դա արվում է նրա համար, որ դուք ձեզանից յուրաքանչյուրը գոնե մինիմում հասնի տնօրենի ստատուսին։ Գոնե հասնի, բայց երբ որ ինֆորմացիան տեղադրվում է ու արձագանք չի լինում, դա ոչ թե դուք ինձ եք վատություն անում, երեխեք ջան, դա դուք ձեզ եք վատություն անում, որովհետև դուք նաև չեք իմանալու ո՞նց ներկայացնեք մարդուն, ո՞նց հրավիրեք մարդուն։ Ես երեք դրել եմ եւ 8-րդ կատալոգի տվյալներով արել եմ հաշվարկ։ 17100 դրամի եկամուտ ունի Նավիչոկը այս կատալոգից։ Ու դրա վերաբերյալ նկարել եմ երկու տարբեր վիդեո ու տեղադրել եմ չաթում։ Ուզում եք ասեմ ո՞նց։ Շատ հանգիստ, մարդն անում է 16000 դրամի պատվեր, 3200 դրամի մենակ օգուտ է ունենում 20% տնտեսումից։ Եվ հետո, երբ որ դուք հենց հիմա դնեք էջով, ձեր անձնական էջով նայեք եւ հաշվեք պայուսակի գինը, կաթիկի գինը, կրեմի գինը ու տուշի գինը, գալիս է 17100 դրամա կազմում։ Եթե դու Նավիչոկին ասես, որ սիրելի Նավիչոկ, դու կարաս 17100 դրամի եկամուտ ունենաս, հենց մենակ առաջին կատալոգով, Նավիչոկը կգրանցվի, երեխեք ջան, ու իրան օգնեք, ներկացրեք ապրանքը, որ ինքը գնումներ կատարի, ու էջով իրան ցույց տաք, որ նայի գինը, որ զեղչվել է, սա էլ է քո եկամուտը։ Երեխեք ջան, մարդը կսկսի արդեն վստահորեն աշխատել ձեզ հետ միասին։ Բայց դուք ինքներդ դեռ վիդեոն չեք նայում, երեխեք ջան, ու չեք ներկայացնում, ու մենակ ներկայացնում եք, որ արի 12600 դրամի պատվեր արա գրանցի։ Հիմա ձեզ ասեմ, եթե ստեղ կան Նավիչոկներ, իրանք իմ հետ էլ կհամաձայնվեն։ Երբ որ դու Նավիչոկին զղջված գնով ասում ես, արի այսքանի գնում արա, ինքը սկզբնականում չի հասկանում իր օգուտը տեղ որնա։ Ես դրել հետհաշվարկ եմ արել, այնպես որ հանկարծ սև կատալոգի գինը այնպես ստացի, որ ձեղջված գնից պակաս լինի, եւ հասկացել եմ, որ մենակ պատվերից, եթե նույնիսկ նվերից ինքը չօգտվել, ինքը 3200 դրամի օգուտ ունի։ Մի բան, որ ինքը իր անձնական գնումների համար, եթե անգամ խանութից դա առնի, միևնույնն է, իրան ոչ մեկ այդ եկամուտը չի տալու, այսինքն ինքը այստեղից էլ է շահում ունի, հա, ինքը այստեղից էլ է օգտվում։ Եվ երբ որ դուք ձեր բլոկնոտներում ձեր ցուցակը կազմեք ձեր ծանոթների, երբ որ զանգեք այդ մարդկանց, անպայման սրա մասին տեղյակ պահեք։ Միջև հունիսի 13-ը դուք ունեք ժամանակ, երեխեք ջան։ Դա ի օգուտ ձեզ օգտագործեք, լավ։ Ուրեմն այսպես։ Հիմա հաջորդ կարամ ասեմ, ես ասենք որ ներկայացնում եմ, ասենք նորեկներին, ասում եմ, եթե դուք գրանցվեք, կատարեք 13000-ի պատվեր, վճարեք 10000, հաջորդ կատալոգից կատարելով 9900 դրամի գնումներ նվեր կստանաք, այսինչ ապրանքը։ Բայց ասենք տվյալ մարդը տեսնում է, ասենք այս ապրանքը SPF-ներն են, չէ՞, դեմքի համար 15-ը 30-ը։ Լավ, դե ասում է, այդ ինչ եմ անում, որպես լինի զակաս կտամ։ Արմինե ջան, նախ առաջինը 13000-ի դեպքում մարդը նվեր չի ստանում։ Եվ հետո SPF-ը ես դες ասում։ Ես դες ասեմ, չէ, դու ներկայացնում ես 13000, զեղչվում է 10000, բայց իր զեղչված գինը պիտի լինի 12600։ Սա պայման ուղղադրություն դարձրեք։
կատալոգի արժեքով մոտ 16,000-ի պիտի անի գնում։ Ու ես ձեզ սենց մի բան ասեմ, մաշկի խնամքով զբաղվող կին եւ առհասարակ ցանկացած կին ամրան այս շոքին առանց SPF-ի տանից դուրս չի գալիս։ Արևը ցախա։ Դուք եթե օգտագործում եք, դուք իր էֆեկտը տեսնում եք, դուք ձեր շրջապատում ի՞նչ եք անում։ Մենք համարվում ենք խորհրդատուներ, մենք պետք է խորհուրդ տանք։ Եկեք, տեսեք երեխեք ջան, մենք ունենք SPF կրեմ, որը գնային առումով բավականին մաչելի է ի տարբերություն խանութում առկա այլ բրենդների։ Եվ ինչի հաշվին այնքը մաչելի, որովհետև իր հումքը արտադրվում է սեփական գործարանում, որովհետև հումքի համար Faberlic-ի ֆիրման, Faberlic ֆիրման ինչ որ մեկից չի առնում հումքը, ինքը իր սեփական պլանտացիան ունի։ Պլանտացիան գտնվում է Ռուսաստանում, մեծ հսկայական շենք է։ Նույնիսկ այն ապրանքները, որոնց ժամկետը լրանում է, եւ այդ ապրանքները անգամ, եթե մենք ունենք, չէ՞, առանձին տող ժամկետին մոտ ապրանքները ռասպրադաժայով տրվում ամես։ Եթե մնում է ոչ մեկ չի առնում, այդ ապրանքները գնում է գործարան եւ վառվում է։ Նրանք վերացնում են այդ ապրանքները։ Այսինքն մենք ապահովագրված ենք, որ օգտվում ենք որակյալ ապրանքից, եւ որևիցե խնդիր մաշկի հետ մենք չենք կարող ունենալ, որովհետեւ Faberlic ընկերության ապրանքանի հակա ալերգիկ է։ Իսկ այս ամրան շոքին SPF-ը եւ ջրակայուն հարթությանը օգտագործելը ուղակի պլյուս է յուրաքանչյուր կնոջ համար։ Լավ, Արմինե ջան։ Գեղեցիկ պայուսակներ գումարած։ Այո, այս պայուսակից անցած։ Ես Արտյան ջան, ինչ լավն է, ես այն օրը վերցրել եմ։ Ես էլ ունեմ մալիկների հետ, որ ես էլ ունեմ, որ եկա օֆիս հենց այդ պայուսակով էի ու մեջ ամեն ինչ տեղավորվում է թեթև հարմար պայուսակը։ Շատ։ Ու հետո ինքը մի քիչ էլ մոդեռն է։ Ահա։ Ընկերներ, որտեղից գտնենք, ում առաջարկենք։ Ովքեր են այն մարդիկ, որ կհամաձայնվեն Faberlic ընկերությունում աշխատել։ Դրանք այն մարդիկ են, ովքեր որ օգտվում են Faberlic ընկերության ապրանքատեսականուց, սակայն գնում են ուրիշներից։ Դրանք այն մարդիկ են, ովքեր ուզում են ունենալ հավելյալ եկամուտ։ Դրանք այն մարդիկ են, ովքեր ուզում են ունենալ իրենց սեփական բիզնեսն, ովքեր ուզում են կոնկրետ գումար վաստակել եւ ունենան շատ փող։ Եվ մի բան իմ կողմից ձեզ, ընկերներ, մերժումներն ընդունում ենք շատ հանգիստ եւ ժպիտով։ Ոչ բոլորն են ծնված ցանցային ընկերությունում կայանալու համար։ Ոչ բոլորն են ծնված շատ փող ունենալու համար։ Եկեք ընդունենք, որ մարդկանց մեծամասնությունը սիրում է առավոտյան գնալ աշխատանքի, երեկոյան վերադառնալ տուն եւ ստանալ ստաբիլ գումար։ Մարդիկ վախենում են դիմել ռիսկի, մարդիկ վախենում են փորձելուց։ Երբ որ դու մարդուն առաջարկում ես սպասարի 2 ամիս, դու կարող ես ցանցային բիզնեսում աշխատել, փորձել, գուցե քեզ մոտ կստացվի, ինքը վախենում է, ինքը նախընտրում է մնա առանց աշխատանքի, նախընտրում է գնա ինչ որ մոտակա հացի փուռում, օրինակ հաց թխի, չէ, ինքը շատ դաժան աշխատանք է, երեք այդ աշխատանքը, բայց ես ունեմ ծանոթներ, ովքեր նախընտրեցին գնան եւ հաց թխեն, չարչարվեն, այդքան կրացած, ձեռքերը հոգնելով, չէ, բայց իրանք ցանցային բիզնեսում վախեցան փորձեն։ Դրա համար ես միշտ ասում եմ, ցանցային բիզնեսում հաջողության են հասնում այն մարդիկ, ովքեր որ ունեն ուժեղ խարիզմա, ովքեր որ պատրաստ են, ովքեր որ կարող են դիմակայել փորձություններին։ Լավ։ Խորհուրդ է տրվում ընկերներին, կլիենտներին, նոր ծանոթներին։ Առաջարկեք, մի ամաչեք, ինչի համար եք ամաչում։ Ձեր սեփական բիզնեսի զարգացմանն է կամաչում առաջ գնալ։ Դուք առհասարակ մարդը պետք է ամաչի նրանից, որ ինքը կարիք ունի ինչ-որ բանի, ինքը ուզում է լավ ապրի, բայց ինքը չի կարողանում այդ բանը իրեն թույլ տա, թեկուզ իր ծնողի համար իր մտքի անցկացրած ինչ-որ բիմանը վերցնել եւ գնել, ուղղակի նվիրել։ Կամ ենթադրենք մտնում ես խանութ եւ դու գիտես, որ քո դրամապանակի մեջ հաշված գումարը ու դու չես կարող քեզ թույլ տալ կատարել ավելորդ հավելյալ գնումներ։ Ամոթա ոչ թե այն, որ դուք առաջարկում եք մարդկանց, ամոթա այն, որ մենք վատ ենք ապրում, որովհետեւ առաջարկի արդյունքում մենք ունենալու ենք ստրուկտուրա, որից մենք ստանալու ենք գումար։ Եթե ձեր ծանոթները հրաժարվում են եւ չեն ցանկանում օգտվել տվյալ կատալոգի ակցիայից, ապա այդ մարդուն միանգամից ասում եք. ես վստահ եմ, որ ձեր ծանոթների մեծամասնությունը ամեն օր օգտվում է գելերից, շամպուններից, ամանի հեղուկներից,
ստացվում է մենք բոլորին կարող ենք առաջարկել որակյալ արտադրանք միջև 26% զղջով եւ պլյուս դրան նվերներ։ Եթե ինձ տվեք ձեր ծանոթների համարները, ովքեր որ օգտվում են ընկերության արտադրանքից, զանգահարեմ եւ այս ակցիան ներկայացնեմ նրանց։ Ես հասկանում եմ, որ ժամանակի ընթացքում տակ կոնտակտները սառում են, բայց տակ կոնտակտներով ամեն ինչ չի վերջանում եւ մեզ հյուր են գալիս սառը կոնտակտները։ Սառը կոնտակտները դրանք մեր հիմնական գործիքներն են։ Սառը կոնտակտների հետ մենք ամեն օր շփման մեջ ենք։ Մենք կարող ավտոբուսով տեղ գնանք, մարդկանց կարանք առաջարկենք։ Մենք մտնում ենք խանութ գնումներ կատարելու, խանութի վաճառողը ծառայություն է մատուցում ու ինձ վաճառում է իր product-ը։ Օկեյ, ես էլ իրան իմ product-ն եմ առաջարկում, իմ business-ն եմ առաջարկում։ Եվ երբ որ ամեն ինչ վերջանում է կամ այդ ամեն ինչի հետ համատեղ, մեզ օգնության է հասնում մեծն համացանցը։ Գիտեք, մեծն Վիշնյովսկին ասել է, որ համացանցին պետք է խոնարվել ինչպես գինուն եւ գրակին։ Մենք համացանցի առաջ չենք խոնարվելու, բայց համացանցը օգտագործելու ենք, որ մեզ եկամուտ բերի։ Համացանցում կան լիքը խմբեր, մայրիկների խմբեր, տնային տնտեսուհիների խմբեր, ճաշեփողների խմբեր, չէ, ամեն բաղադրատոմսերի խմբեր։ Այդ բոլոր խմբերում մենք ընդգրկվում ենք եւ այդ մարդկանց նրանք մեր աուդիտորիան են։ Ու այդ մարդկանց առաջարկում ենք, որ իրանք գրանցվեն եւ դառնան պոտենցիալ գնորդներ, որովհետեւ առաջին հերթին մարդը գալիս է որպես գնորդ, հետո նոր ինքը ֆիրմայում դառնում է բիզնես գործընկերներ։ Ընկերներ ջան, եթե դուք ուզում եք Faberlic ընկերությունում դառնալ տնորեն, ուրեմն պատրաստ եղեք վեդրոյով թեյ խմելուն։ Ինքը բարդ ընթացք է, բայց ինքը տալիս է քեզ հետո երանելիություն, տալիս է քեզ հետո լիքը ծանոթություն, լիքը ընկերներ, շատ փող։ Այսօր ոչ մի բան հեշտ չի տրվում, ոչ մի աշխատանք հեշտ չի տրվում։ Եթե դուք ինչ-որ միտեղ լսում եք, որ մարդը գնացել է գործի փողի բան չարեն, փող աստացել, այտենց չի լինի։ Այդ մարդը կարող է փող աստանում, կամ էլ ինքը ուղղակի իր կարիքները սահմանափակել է իր ստացած եկամտի հետ։ Լավ, մենք պետք է բազմաթիվ միջոցառումների մասնակցենք։ Կարա լինի դա մոդայք ցուցահանդեսներ, ընտանեկան միջոցառումներ, կազմակերպենք բաց դռների օր։ Այդ ամեն տեղից գալիս են լիքը նորեկներ, որոնք որ մենք մեզ համար դառնում են պոտենցիալ գնորդներ։ Եվ ամենա տարածված տարբերակներից մեկը նորեկներ գրանցելու, դրանք հեռախոսը զանգերն են։ Բոլորդ ինձ հետ կհամաձայնվեք, որ ոչ մեկը կարևոր հեռախոսազրույց ունենալուց դիվանին պառկած տարբերակով չեք խոսացել։ Եղելա չէ, որ երբ որ հեռախոսով խոսում ես, պառկած ես եղել, հեռախոսով խոսում ես, վերցնում ես հեռախոսը, ավտոմատ ոտքի ես կանգնում։ Հետո ես հասկանում, ասես ի՞նչ եղավ, որ ես ոտքի կանգնեցի։ Ինչի՞ կանգնեցի, իմ համար պառկած էի, կարայի խոսեի։ Բայց իրականում, երեխեք ջան, ոչ մի կարևոր խոսակցություն պառկած վիճակում չի ընթանում։ Բոլոր կարևոր խոսակցությունը ընթանում են կանգնած վիճակում։ Գիտեք ինչի՞։ Որտեվ երբ որ մարդը կանգնում է, արյան շրջանառություն սկսում է ակտիվ կատարվել ու գլխուղեղի միջոցով արյան շրջանառություն երբ որ կատարվում է, դու սկսում ես արագ կողմնորոշվել եւ արագ կարողանալ ճիշտ պատասխանել տալ քո զրուցակցին։ Լավ, երբ որ դուք հեռախոսով խոսում եք, ամենաառաջին հերթին դուք պետք է այդ մարդուն հարցնեք, հարմար է իրեն, որ ինքը 2-3 րոպե տրամադրից ես։ Գուցե այդ մարդը մտնում է մետրո, գուցե այդ պայինքը հիվանդանոցում է, իրան այդ պահին հարմար չի։ Եվ եթե ինքը ասում է, օրինակ, զանգարեք ինձ 10 րոպե հետո, ճիշտ կլինի, որ դուք 10 րոպե հետո զանգարեք, ոչ թե մոռանաք ու այդ մարդուն չզանգահարեք։ Ու միշտ խոսում ենք կանգնած վիճակում, որտեղ կանգնած վիճակում գրեթե բոլոր խոսակցությունները հաջողությամբ են ծակվում։ Խոսում ենք դրական եւ հարուստ ձայնով, ոչ թե «Ալո, բարև ձեզ»։ Faberlic կուզեք գրանցվեք։ Այտենց ոչ մեկ չի գրանցվում, բայց երբ որ դուք զանգում եք, խոսում եք էմոցիոնալ տարբերակով, հա, էմոցիոնալ եք ներկայանում, ձեր գործն էլ է հաջողում։ Առհասարակ, որտեղ որ կմտնեք, աշխատեք միշտ մտնել ժպիտով։ Ես որտ խանութ որ մտնում եմ, որտեղ որ մտնում, ասած մի անգամից ասում եմ «Բարև ձեզ, երեխեք ջան, ո՞նց եք»։ Թեկուզ պոչտա, չէ, երբ որ մտնում ես հայփոստ ինչ-որ մի բան, ասորաբար հայփոստի աշխատակիցներն ենքան հոգնած են լինում, որ դրամատրություն չեն ունենում բոլորին ժպիտով դիմավորել, օրինակ իմ դեպքում այդ խնդիրը չի լինում, որտեղ ես հենց մտնում եմ մի անգամից, աղջիկներ ինչ կա։
հունվարի 28-ի, մայիսի 28-ին, երբ որ բոլորի մոտ ոչ աշխատանքային էր, իրանց մոտ աշխատանքային էր, մտել եմ ասեմ, «Վայ, երեխե, գնաց, ուրախ եմ, որ դուք աշխատում եք, ես էլ հազիվ տուն եմ, իմ գործերը կարամ անեմ»։ Միանգամից աշխուժություն մտա հայփոստում, ասում, «Հա, ան ջան, անկեղծ ասած, մեկը ուրախ է, մեկը տխուր», ասում, «Ոչինչ, լավ, երեխե ջան, բախտը ձեզ էլ կժպտա, մի օր էլ դուք տունը կմնաք»։ Ատեք կոնտակտ ես հաստատում իրանց հետ, բայց երբ որ նեխած սենց մտնես, նարդ ձեզ, միատ մուծում արեք, ապ պարզ է, եթե դու մարդու ժպիտով չես դիմավորում, ժպիտով չես խոսում, մեկ մարդն է, նույն կերպ քեզ արձագանքում է, նույնը հեռախոսով, մարդը զգում է, դու իր հետ անկեղծ ես խոսում, թե չէ, ու կարևոր է, որ 3 րոպեի ընթացքում դուք այդ մարդու հետ մտնեք կոնտակտի մեջ ու պայմանավորվեք, եթե ինքը համաձայնվում է ձեզ հետ աշխատել, պայմանավորվում եք տեղ և ժամանակ, որպեսզի այդ մարդու հետ հանդիպեք։ Երկու հանդիպում պարտադիր պետք է ունենաք, առաջին հանդիպման ժամանակ ներկայանում եք, թեթև խոսում եք ընկերությունից, և երկրորդ հանդիպման ժամանակ արդեն կոնկրետ մարքեթինգից ենք խոսում նորեկի հետ, հա, որտեվ ինքը արդեն միջև երկրորդ հանդիպումա որոշակի ժամանակ անցած է լինում, և այդ մարդն արդեն կարողանում է իր մեջ գցի բռնի և հասկանա ինքը ուզում է զբաղվի բիզնեսով, թե չի ուզում զբաղվի։ Եվ անպայման խոսակցությունը եզրափակում ենք դրական նոտայով, և այնպիսի տպավորություն չստեղծվի, որ զուտ օգուտ էլ պետք է մարդուց, օգուտը վերցնեք, որտեղ միշտ հիշեք ես գործում, ինչքան դուք տաք, ինչքան որ տաք, դրա կրկնակին ձեզ հետ է գալու, դուք պետք է լիարժեք, տրամադրվեք ու պատրաստ լինեք ամեն հարցում աջակցել այն մարդուն, ով որ ձեզ հավատալով եկել է ձեր ստրուկտուրա, թեև այդ մարդը ձեզ ա տեսել որպես օրինակ, դուք պատասխանատու եք այդ մարդու համար։ Լավ ենք ներ ջան։ Երեխեք ջան, ցենց մի հատ բան ասեմ։ Կապ չունի, գիտեք, որ այսօր գուցե ձեզանից շատերը կարիք չունեն ավելորդ եկամտի, չնայած որ փողը շատ չի լինում։ Գուցե կլինեն մարդիկ ձեր մեջ, որ կմտածենք, ասեն, հա, բայց ինչի՞ պիտի մենք գլուխներս դնենք ցավի տակ աշխատենք։ Հենա մեր ամուսինները թող աշխատեն։ Կլինեն նաև կանայք, ովքեր որ ամուսիններին օգնելու համար հենց կսկսեն ցանցային բիզնեսով զբաղվել։ Երեխեք ջան, կապ չունի ընտանիքում ով է շատ փող աշխատում։ Միշտ ասել եմ ու միշտ կկրկնեմ, որ կյանքը հենց բան է, որ գուցե այս պահին ձեզանից ինչ-որ մեկի ընտանիքում տնտեսական ճգնաժամ լինի ու այդ լույսը ուղղակի ձեր առջև վառվի, ձեր ամուսնու առջև վառվելու փոխարեն։ Դուք ոչ թե պետք է նստեք ու մտածեք, ասեք, որ մեր ամուսինը պարտավորված է մեզ պահել, որովհետև ամուսնացել է, ուղղակի կարող է այս պահին այդ լույսը ձեր առջև լինի ու դուք դա ճիշտ չօգտագործեք։ Ոչ մի բան այս կյանքում հենց այնպես չի լինում։ Ձեզանից շատերը գուցե և առաջին անգամ էին մասնակցում այսօրվա մեր ուսուցմանը, գուցե շատերին կլինեն մարդիկ, ում ոչ մի բան էլ այս ուսուցումը չտա, բայց հաստատ կլինեն այն մարդիկ, ում որ շատ բան կտա։ Օգտվեք առիթից, ձեր լսածը գործնականում կիրառեք, ես վստահ եմ, որ կգա մի օր, երբ որ դուք էլ կունենաք այն հաջողությունները, որը որ ունեցել եմ ես, որը որ ունեցել են մեր թիմում բազմաթիվ լիդերներ։ Ոչ մեկից պակասը չեք դուք, և ոչ մեկից, ոչ մեկ ձեզանից առավել է չի, որ ինչ-որ մեկի մոտ այս գործը հաջողվել է, ձեզ մոտ չի հաջողվել։ Ուղղակի կան մարդիկ, ովքեր որ հավատացել են իրենց առջև դրած նպատակին, իրենց երազանքին, ու անկախ փոթորիկներից իրանք իրանց գործը արել են։ Եթե նույնիսկ օնլայն տարբերակում ձեզ թվում է, որ մենակ ձեզ կարան մարդիկ գրեն, «Օ, Ֆաբերլիկ, ես չեմ ուզում», երեխեք ջան, չկա տենց բան, բոլորի հետ էլ դա լինում է, բայց եթե ձեր նպատակը վեր է ամեն ինչից, ուրեմն դուք նաև համառ կերպով առաջ կգնաք դեպի ձեր նպատակները։ Լավ, ես ձեզ բոլորին մաղթում եմ բոլորին նպատակներին իրականացում, եղեք համառ, այս կյանքում հաջողությանը հասնում միայն այն մարդը, ով որ սենց միանգամից ուշադրությունը սենց կենտրոնացրած գնում է դեպի իր նպատակը։ Զումից հետո չատում հնչելու են հարցեր, կխնդրեմ հարցերին պատասխաններն, ովքեր որ կիմանան, անպայման արձագանքեք, և առաջին արձագանքողները կստանան նվերներ, ինչպես որ ես խոստացել էի։
Հիմա Zoom-ը կանջատվի, խնդրեմ նորից միանալ եւ տակ հարցեր, եթե ունեք այսօրվա Zoom-ի հետ կապված ինչ որ հարցեր։ Եթե ունեք մտահոգություններ, եթե մտածում եք, որ Faberlic-ում բիզնես ստեղծեք, բայց հետո ոնց կլինի։ Մի խոսքով ֆիրմայի հետ կապված ինչ հարցեր որ կունենաք, հիմա արագ ամփոփում եք, Zoom-ը հեսա կանջատվի, նորից կմիանանք, ձեր հարցերը կտակ, ես հերթով ձեզ կպատասխանեմ։ Լավ։ Երեխեք ջան, Ապրեսյան ջան, շատ լավ։ Անվան տակ միացած մեր սիրուհի կահեր աղջիկը։ Ես ուզում եմ ձեր